Ազատություն, արդարություն, դաշնակցություն։ Այ հեղափոխական դաշնակցությունը իբրև ազգային, ժողովրդավար, սոցիալիստական եւ հեղափոխական կուսակցություն մշտապես պայքարել է հայ մարդու եւ հայության քաղաքական, տնտեսական, սոցիալ-մշակութային շահերի համար։ Պայքարել է հանուն ազատության, արդարության, միասնության։ Դաշնակցությունը կազմակերպված է, ունի կամք եւ վճռականություն առաջնորդելու մեր ժողովրդի երթը դեպի նոր Հայաստան։ Ազատ, արդար, բարեկեցիկ հասարակություն։ Ազատություն, արդարություն, դաշնակցություն։